Անի Երանյանը հատկապես վերջին շրջանում շատ ակտիվ է իր Instagram-յան էջում, դերասանուհին նաև ակտիվ է իր գործունեության մեջ։ Նա նոր հեռուստասերիալում է նկարահանվում Միացյալ Նահանգներում։ Դերասանուհու անվան շուրջ էլ չեն դադարում խոսակցությունները և քննարկումները։ Անին հաճախ է հարց ու պատասխաններ կազմակերպում և իր հետևորդների հետ հերթական զրույցի ժամանակ Անին պատասխանել է նաև իր երեխա ունենալու մասին հարցին։ Նրա հետևորդներից մեկն այսպիսի գրառում էր արել. «Անի ջան, մենք ուզում ենք քեզ երջանիկ, բալիկների հետ տեսնենք»։ Անին էլ պատասխանել էր հետևյալ կերպ. «Աստծո կամոք, եթե ինձ համար նախատեսված է այդ երջանկությունը, ուրեմն կտեսնեք»։ Գրել էր Անի Երանյանը։ Անին նաև վերջին շրջանում այսպիսի գրառում էր արել. «Շատ կարևոր բան երբեք մի մոռացեք. խոզերի առաջ մարգարիտներ չեն փռում. կյանքի ամեն էտապում դա հիշելա պետք. Ու ամենակարևորը, ձեր գինը լավ իմացեք, որ ձեր հաշվին ուրիշներին չբարձրացնեք. ոմանք անգամ շնորհակալ լինել չեն կարողանում. Ու խնդրեք Աստծուն, որ նման մարդկանց ձեզանից մաքսիմում շուտ հեռու պահի. Էսքանը, էս նավսյակի թող մնա ստեղ»։ Գրել էր Անի Երանյանն ու չէր մեկնաբանել, թե ում մասին է խոսքը գնում։ Ինչպես արդեն նշեցինք, դերասանուհին վերջերս շատ հաճախ է նման օրինակ գրառումներ անում, վերջերս էլ նա պատմել է իր մասին։ Ըստ էության, ամենահզոր տարը օդն է, այն կարող է վերահսկել մյուսներին, օդից կրակը կարող է բռնկվել կամ էլ մարել, օդը կարող է ցնցել հողը, տատանել ջուրը։ «Ես փետրվարի ծնունդ եմ, ջրհոս», պատկանում է օդին։ Հետաքրքիր է, հետևորդներից մեծամասնությունը օդ է կրակ, հող, թե ջուր։ Իր մասին պատմել էր Անի Երանյանը, ավելի ուշ նաև հավելել այս պատմությունը. «Իմ մասին փաստ եմ պատմում, իմ մասին գաղտնիք եմ բացում, չհաշված նրան, որ շատ ակտիվ եմ, մի օր հանգիստ լինելու դեպքում տեղս չեմ գտնում, ունեմ շատ մեծ խնդիր, քնկոտ եմ ու շատ, երբեք պահաբաց չեմ թողնի այդ հաճույքը վայելելու համար»։ Այն դեպքերից էր, երբ նկարահանման ժամանակ մի 5 րոպե ինձ չէին նկարում ու ես ամենաանհարմար, բայց ինձ համար շատ հարմար տան տանիքում քնեցի, ու կարևորը շատ խորը, ընկերներս միշտ զարմանում են, թե ոնց եմ կարողանում անհարմար տեղերում օրինակ աթոռին նստած քնել, դե արի ու բացատրի»։ Հրապարակումներից մեկին կից գրել էր Անի Երանյանը, դե իսկ Starnews-ը ձեզ է ներկայացնում նաև մի քանի այլ հարց ու պատասխան։ Ողջույն իմ սիրելի հետևորդներ, հուսով եմ լավ եք։ Ողջույն իմ սիրելի հետևորդներ, հուսով եմ լավ եք։ Շատ եք գրում, որ ակտիվ չեմ, ներողություն եմ խնդրում, բայց շատ բուռն աշխատանքային գրաֆիկից հետո որոշել էի մի քանի օր ինձ ֆուլ հանգիստ տայ, բայց ոնց հասկանում, դրա իրավունքը չունեմ։ Առաջի քայլն արել եմ արդեն, մազերս եմ կտրել, որի համար շնորհակալ եմ իմ շատ սիրելի նառային, որ գիտի ինչ է ինձ պետք, և միանգամից տրամադրությունս բարձրացավ մազերս կտրելուց հետո։ Եվ հիմա արդեն անցնում ենք բուրըն նորից աշխատանքային գրաֆիկի, նոր հետաքրքիր բաներ են սպասվում, իդեաներ ունեմ։ Շատ եք գրում ռեալիտի հետ կապված, ռեալիտին այո շարունակվելու է, մյուս խորին է։ Ինչը կապված է ռեալիտի հետ, ռեալիտին անպայման տեսնելու եք, որովհետև ձեզ խոստացված 11 էպիզոդները մենք պարտավոր ենք ձեզ ներկայացնել։ Տեսնելու եք այն ամեն ինչ, որ տեղի է ունեցել, իհարկե նենց չի որ շատ լուրջ ինչ-որ բանը տեղի ունեցել, կամ սպասում եք, որ ես ունը հետ իրավիճակ եմ արս սպանում ենք, չէ տանդ բան չկա, մի խոսքով կներեք, որ մի քիչ սպասեցրեցինք, բայց մի փոքր ուշ արդեն կարող եք տեսնել մնացած էպիզոդները։ Բայց այս ամենից դուրս ինձ հետաքրքիրը, ինչ օրինակի համար հաղորդում, ֆորմատ հաղորդման տեսակ, որ դուք կուզեք տեսնել YouTube-ում իմ մասնակցությամբ, կուզեմ առաջարկեք, և ես անպայման հաշվի կառնեմ ձեր կարծիքը։ Իհարկե ես ունեմ մտածված մի քանի հետաքրքիր բաներ, բայց իհարկե նաև ինձ հետաքրքիր է լսել ձեզանից, թե ինչ կուզեք դուք տեսնել։ Ես մի հատ էլ կարևոր բան ունեմ ձեզ ասելու, ուզում ձեզ ասել շնորհակալություն, որ ինձ սիրում եք, սպասում եք, երբեմն ջղայնանում եք, որ էկրաններին ուշ եք տեսնում ինձ, իմ
ոչ ակտիվ լինելու ժամանակ եք ճոյնանում եւ որ ոգվում, հավատացեք, որ դուք ինձ ոգեավորում եւ ոգեշնչում եք նոր ծրագրեր իրականացնելու համար։ Այնպես որ շատ շնորհակալ եմ, ես էլ ձեզ եմ շատ սիրում ու այնքան ժամանակ, ինչքան ինձ սիրեք եւ սպասեք, ես այդքան ակտիվ եմ լինելու։ Ձեզ բոլորիդ լավ օր։ Հայաստանում էլ երկի իմ սիրելի, Հայաստանում էլ բարի գիշեր։ Ընկերներ, ես առհասարակ չեմ փոշմանում ոչ մի իմարացի համար, այնպես որ ես իմ դաջվածքները շատ սիրում եմ, նրանք ինձ համար շատ կարևոր նշանակություն ունեն, այնպես որ ոչ չեմ փոշմանում ու երբեք էլ չեմ փոշմանի։ Իմիջայլոց լինում է, չլինում է իր հետ կապված, շատ-շատ են ձեր հարցերը ու ես անկեղծ ասած չէի պատկերացնում, որ մեկ հաղորդումով այդ հաղորդումը շատ սիրվել է եւ մարդիկ կան, ովքեր սիրով կցանկանային նորից տեսնել։ Անկեղծ ասած այդ պերիոդում, որ տենց խառը իրավիճակներ տիրեց մեր երկրում ու ես ստոպ տվեցի լինում է, չլինում է նկարահանումները, դրանից հետո չեմ էլ մտածել վերականգնելու մասին, բայց մի հատ կմտածեմ անպայման ու կհասկանամ արդյոք հնարավոր է դա այստեղ իրականացնելը թե ոչ, եթե այո, ապա սիրով գուցե եւ անենք, լինում է, չի լինում։ Օկ, Լոս Անջելեսում մեր կողմից նկարահանվող պրոյեկտների կաստինգների մասին ես միշտ տեղեկացնում եմ սթորի բաժնում, որպիսի լինեք մեր բազայում, կարող եք ուղարկել ձեր նկարները, հեռախոսահամարը, տարիքը, հասակը, քաշը եւ հարգեղած դեպքում մենք ձեզ հետ կկապնովենք, հիմա ներքևում կթողնեմ մեյլ։ Շնորհակալություն։ Իհարկե լինելու է, մենք շատ շուտով սկսելու ենք մեր նկարահանումները, ամսի 30-ին մեկնում ենք Մայամի, այնպես որ հետևեք իմ սթորիներին, YouTube-ին, որովհետև ես առաջինն եմ կիսվելու իմ հետևորդների հետ մեր նկարահանման յետին հնանում կայացող բոլոր… Չէ, Երևան եմ ուզում, Մոսկվա… Բայց ոչ Կրասնադար։ Լավն էր, շատ լավն էր։ Հենց երեկ ես մասին էի պատմում, որ երբ փոքր էի, ուզում էի մեծանամ ու պասպորտիս մեջ անունս փոխեմ Ալեքսանդրա, բայց մեծացա եւ անունս չփոխեցի Ալեքսանդրա, մնաց Անի, որովհետեւ անունը շատ մեծ նշանակություն ունի մարդու կյանքում, դա ճակատագրի գից փոխելու նման ինչ-որ բան է, իսկ ես ոնց որ թե գոհ եմ իմ ճակատագրի գծից։ Ինձ թվում է պետք չի ոչ մի բան անել, կարծում եմ ամեն ինչ պետք է թողնել այնպես, ինչպես կա։ Շատ ափսոս, շատ։ Ժորդ, ես իրականում շատ ներդաշնակ եմ ինքս իմ հետ ու փոփոխելու ոչ մի բանի կարիք չկա, բնավորության գծերս հստակ կերտվել են տարիների ընթացքում, նրանք ինձ չեն խանգարում, իսկ արտակինիս հետ կապված համեմատ չեմ գտնվի եւ կասեմ, որ բացարձակ ոչինչ չկա փոխելու, ամեն ինչ շատ լավ է։ Չեմ գտնվի ռոմանտիկ եւ չեմ ասի, որ սերը զոհեր չի պահանջում, որովհետեւ դա այդպես չի, բայց հստակ ինչ-որ բաներ ասել, որ սա այսինչ բան պատրաստ եմ զոհաբերել, այսինչը չէ, չեմ կարող հիմա ասել, որովհետեւ դա երևի լինում է սպոնտան։ Ժամանակին կասեի, որ չեմ ների եւ չեի ների, բայց հիմա չեմ ուզում մեծ-մեծ խոսալ, որովհետեւ խոսքը ուժ ունի ու ես ընդհանրապես չեմ ուզում ասել մի բան, որ հետո կգա գլխիս։ Բայց մի բան հստակ գիտեմ, որ անգամ եթե դավաճանությունից հետո հարաբերությունը շարունակվում է, այդ հարաբերությունը երկար կյանք չունի։ Հենց եմ կարծում։ Անչափ շնորհակալ եմ ձեզ և մայրիկին, համբույրներ։ Երևի թե ավելի հաճելի բան չկա, երբ քեզ անծանոթ մարդկանց կարողանում ես մոտիվացնել։ Շատ շնորհակալ եմ և շատ ուրախ եմ։
Իրականում չունեմ սիրած ուտելիք, այլ ունեմ սեր ուտելիքի նկատմամբ և տանել չեմ կարողանում ուտել հաց են մարդկանց հետ, ովքեր շատ անհաղորդ, դանդաղ և ոչ ախորժալի են ուտում, այնպես որ համով ուտելիքը լավ բան է։ Հայաստանում ֆոն հանդիպումը կազմակերպեք, շատ եմ ուզում ձեզ տեսնել։ Դա, որ ես գամ Հայաստան, անպայման այդ մասին կմտածեմ։ Շատ ուրախ եմ, որ ցանկություն եք հայտնում նման հանդիպման, կփորձենք իրականացնել։ Շատ հետաքրքիր հարց եք տվել, սիրով կպատասխանեմ։ Ինձ համար սկզբունքային է գովազդել միայն այն ապրանքանիշը, որից ես օգտվում եմ և որը հավանում եմ։ Հակառակ դեպքում ոչ մի գումարի դիմաց ես չեմ գովազդում ոչ մի ապրանք։ Այնպես որ հանգիստ այն ապրանքները, որոնք ես գովազդում եմ, դուք կարող եք փորձել և ինքներդ կհամոզվեք, որ դա շատ լավն է։ Պալինգայից օգտվում եմ, եւ հյութերից եմ օգտվում, եւ խավիարից եմ օգտվում, եւ էլի բազմաթիվ ապրանքներ կա պալինգայի հետ կապված, միջելոց հայկական ապրանքանիշա, հայկական ֆիրմայա, այնպես որ փորձեք եւ ինքներդ կհամոզվեք, որ շատ համով են։ Այն մարդիկ, ովքեր իմ գովազդից հետո փորձել են, նրանց արձագանքները միայն եւ միայն լավն են։ Ամենահավեսը այն է, որ full house-ը չգիտեմ քանի տարի առաջ վերջացել է, բայց դեռ բոլորը խոսում են full house-ից, իսկ դա խոսում է այն մասին, որ full house-ի պես նախագիծ չի եղել և չգիտեմ դեռ երկար տարիներ կլինի թե չէ։ Իսկ այն հարցին, թե եթե այսքան տարի հետո full house լինի, ես կլինեմ թե չէ, ես իհարկե կլինեմ, առանց ինձ դժվար full house նկարահանվի, չէ՞ մենք։ Սիրելի ընկերներ, ունեմ ձեր օգնության կարիքը, շտապ պետք է գրաֆիկ դիզայներ, ով նաև հասկանում է ոճաբանությունից։ Խնդրում եմ, եթե կան իմ հետևորդների մեջ նման մասնագետ, հիմա կթողնեմ էջ, խնդրում եմ կապվեք իմ ընկերոջ հետ։ Շնորհակալ եմ։